Tannhor jebort wo jebort wisse boamen, sireli jech paimer jech mirem, jebor araç, avotetzin mer polor necetsial lebun hamar. Ange megor araç, men kişetzin polor surpera, vor mezme araç, yergin katzin, vor mezsi mezi hamar pare hosen, avoten, vor mezsi menka, jebort mer yergrain, yergri vera, Եղած ուխտակնացությունը, ջամփորդությունը, արագելությունը վերջ կտնել, մենք կար իրենց միանալով լանք մեկ սիր, լանք մեկ եկեղեցի, լանք մեկ ժողովուրդ Աստծով, որ կպարապանեզ Աստված արդվերը մինչև Երիկոն։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, երբ որ մտածենք Նեցեցյաների մասին, մեր վրա դժվարություն կա։ Մեր վրա նեղություն կա, քանի որ մենք մեր սիրելիները այլևս աչքով չեն կարողանա տեսնել, ֆիզիկական հարաբերությունը չգա, չեն կարողանա տպնել, շոշափել, լսել անոնց խոսքը, բայց մենք քրիստոնյաներս, քանի որ հույսի մարդիկ ենք, հույս ունենք մեր սրտի մեջ, եւ հավատությունը մեզի համար ուղեցույց է, մեզի համար նպատակ է, մեզի համար երջանկություն է, մենք կհավատանք, որ ամեն մեկնում այս աշխարհին գտնա երջանկության աղբյուր, գտնա ուրախության աղբյուր, քանի որ մենք գահանտվինք Աստծո դեմ առ դեմ, գահանտվինք մեր կրկչին, որում մենք միշտ կառուցած ենք, որում մենք պատրաստված ենք մեր աշխարհի յանքի ընթացքին։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այն որ հավատք չունի, հույս չունի հարության հետ, չի կարողանա հասկանալ, թե ինչ է երկինքը, ինչու մահ կա եւ ինչու ուրիշներ երկա։ Քրիստոս, երբ որ աշխարհ եկավ, եղավ մեզի համար լույս, որով մենք իր լույսով գտեսնենք լույսը, իր լույսով գլուսավորվին, ինչպես Սամոս է կունգսը, թիվ 36-րդ Սամոսը, Աստվածին, ես գլուսովդ լույսը գտեսնեմ։ Քրիստոս եկավ իբր լույս, եւ խավարը չկացավ, անհետացավ, այլևս գոյություն չունի, բայց Սուրբ Գիրքը գսե, նույնիսկ եւ որ լույսը եկավ, խավարի մարդիկը, այն որ ուզեցին խավարի մեջ ապրին, մերժեցին լույսը, չընդունեցին զինքը, այլ ուզեցին մնալ խավարի մեջ։ Ադոր համար Սուրբ Հովհաննես գսե, իր գիրքի մեջ, իր ավետարանի մեջ, գսե, Քրիստոս եկավ երեներուն, իր ձնողքին, իր ընտանիքին, բայց մերժվեցան իրենց։ Ինչպես մեր մեզի կբալեն, չէ՞։ Մենք երբեմն անակ կժդենինք մեր եղբայրներուն, քույրերուն հետ, մեր բաբայի մամային հետ, նեղություն գլա, մեր բարեկամներուն հետ, կժդենինք եւ կհեռանանք։ Եվ երբեմն կմոռնանք, որ մենք կժդված ենք կամ նեղված ենք, քանի որ Աստծո լույսը չի գա մեր մեջ։ Այն որ Աստծո լույսը ունի, խավարի մեջ չի գտնա ապրի, մեղքի մեջ չի գտնա ապրի, իսկ երբ որ մեղքը նա բադահի, այդ բարակային գանդրադառնա, գզղճա, գխոստովանի եւ նոր կյանքի գսկսի։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այն որ Աստծո գահավադա, գահավադա, որ ինքն է մեր հույսը, ինքն է մեր հարությունը, ինքն է մեր կավությունը, մեր մեղքերը, ինչպես երբ որ հաղորդությունը գաղնենք մեր ձեռքերում մեջ, Սուրբ հաղորդությունեն առաջ եւ գորնենք ժողովուրդը նշխարով, այսինքն Քրիստոսի մարմինով եւ այունով, այունով լսենք, սա է կյանք, սա է հույս, սա է հարությունը եւ սա է կավությունը մեղքերը։ Քրիստոսը, որ ելավ խաչին վրա մեզի համար, ինք եղավ մեր հույսը, երջանկությունը, հարությունը եւ ճանապարհը դեպի երկինքի արքայությունը։ Ուրեմն մենք սիրելիներ, որ լույսը ստացան, պետք է լուսավոր որդիները դառնանք մեր Տեր Աստծո։ Ադենոն գսե Սուրբ Պողոս, մենք խավարի մեջ ենք, Քրիստոսի առաջ խավարի մեջ ենք, բայց երբ որ Քրիստոսը եկավ, մենք սկսեցանք լույսը,
Եվ լուսավոր որդիները դարձան Քրիստոսին, որպեսզի մենք դառնանք արդարության, ճշմարտության որդիներ։ Սիրելիներ, այս աշխարհից վրա գդիրես դախոսություն, գդիրե պապասան, գդիրե ֆիզիկական հաճույքների երևի բաստ, գդիրե ամեն բան, որ շոշափելի է, որ ամեն օր մենք կհետապնդենք, որպեսզի ստանանք, Եվ կգարձենք, որ այս մագերեսային բաները, եւ որ ստանանք, մեզի ուրախություն պիտի պատկեր։ Շատերը կգարձենք, որ եւ որ նպատակ մտերեն իրենց կյանքի մեջ, որ շոշափելի է, դրամ է, սերային հաճույք է, սերային հարաբերություն է, կամ դրակ է, կամ որևէ հաճույք, կգարձենք, որ այդ մագերեսայինով գրնան հավիտյանս ավիտային հավիտերից երջանիկը։ Ամեն բան խաբուսի եր սիրելին է այս աշխարհից կան։ Ամեն բան հոս կվերջան։ Եվ գգացին, որ մենք հավիտյան սամիներից եր չանիք մետ երնան։ Եթե այդ բան ու մենք։ Կտեսնեք, որ եմ որ մենք օրինակի համար մտասևերում ունենանք, որ շատ դրամ պիտի հավաքեն։ Եվ դրամը հավաքեն։ Եվ կսկանք, որ մնացմամը կհատակարվի, նորեն կճանանք հավաքեն, նորեն երջանիք չեն։ Եվ այլն, եվ այլն, եվ այլն։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մենք չենք կշտանա։ Ինչ որ ունենանք մեր յանքի մեջ, եթե Աստված ունի իբր ուղեցույց եւ իբր չափանիշ մեր յանքին, մենք բնավ երբեք պիտի չկշտանանք։ Ոչ սերային հաճույքներ, ոչ դրամեր, ոչ պարգեր եւ ոչ մենք մագերեսային հաճույքներ։ Պիտի գարձենք, որ ադե եւ այս է նպատակը։ Մինչդեռ Քրիստոս մեզի գսե, այն որ այս ձևով մտածե, դագավին խավարի մեջ է։ Դագավին չէ սկսած Քրիստոսը, որ մեզի համար եղավ լույս։ Չէ առած Քրիստոսի խոսքը իբր ջրակ, իբր լսավոր ջրակ իր ճանապարհի վրա։ Չի գիտե ինչ է լույսը, չի գիտե ինչ է ճշմարիտ եւ հարազատ երջանիկ։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր պիտի աղոթենք մասնավոր կերպով բոլոր մենչեցյալներուն հանգստյան համար, պիտի աղոթենք ձեր սիրելիներուն համար, մեր սիրելիներուն համար, որ մեկնեցան այս աշխարհին, եւ պիտի մտածենք, թե բոլորսը պիտի մեկնենք այս աշխարհին։ Երբեմն մենք մեզ կխաբենք, կգարձենք, որ մենք հավիտյանս պիտի ապրենք, քանի որ այսօր առողջ են, Այսօր լավ եմ, գեղեցիկ եմ, անշուք եմ, այսօր լավ եմ, Աստծո պետք ունի, այսօր պետք չի գա, հայց վաղը, եմ որ դոկտորի երթամ, ինձ ես է գներես, գիտես որ կանսեր ունիս, գիտես որ ուրիշ հիվանդություն ունիս գրնամ ամանդանին, ամա, գսկսին է գեղեցիկ կան, վազենք, մոր վարենք, ով գիտես որ քույրի տան մտիկեն է մեզի, ով գիտես աստվածամայրը մտիկեն է մեզի, ով գիտե Քրիստոսը մենի գնեմեզի, եւ կդառնան իսկապես Ղազարոսի նման եւ ատտակավորի նման։ Ղազարոս աղքատ մեկն էր, որ միշտ ուրիշներով դժվարներով կդժվարանար։ Եվ հարուստ մեկը գա, որուն թուրին առջև Ղազարոսը կմտնար եւ միջանալ բամբու դեր։ Իրենք էս կրածա։ Հիմա հարուստները մենի կան։ Ես հարուստներով պետք է շրջապատին, ես անուշիկ եմ։ Ամեն գնալ անուշիկ մարդոց հետ գուզեն բարեկամանալ, մի մի առաջին չէ, հարուստը պետք է դա, որտեղ ես մի հավիրը դուզեմ հավիր, մի, երկ երկուկը գմերնին, երկ իկ երտան, տադաստանի օրը գուկա, երկ գտեսնե, որ Ղազարոսը երկ իկ կնա, հարուստը դժող կացեր է, ամա գսե, ես որ հարուստ եմ, ես որ առաջին էի, ինչպես ես դժող կերտան, ամա եթե իսկապես դժող կա, ուրեմն կելե եւ գսե, Հաջիս, Աստված սիրես, ցիկե որ երթան մի կատ երգիր ետ իջնեմ, կոնե իմ եղբայրներուս ասկականներուս ասեմ, որ իսկապես լուրջ բամեր է եղել ասել ինքը եւ դժողքը, լուր տամ իրենց, որ կոնե ինձի պես դժողքը պիտի վերջանա։ Ասեմ, ոչ, իրենք մարգարեները ունի, Մովսես ունի, Աբրահամ ունի, Քրիստոս ունեցան, եթե ավոց մտիկ չենի քեզի, պիտի ավանդան։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, մեր նպատակը մեր հավիտենական կյանքը, մեր հոգիին կրկությունն է, մարմինը կվերջանա,
Որչափ դիապրիս։ Որչափ դիապրիս։ 70 80 90 100 աստված դա 200 ապրիս։ Հետո օրը չէ, օրը դիերտաս։ Եվ աստծո աչքը մի դերգանաս։ Եվ մի դիսի աստված դու ինչպես ապրեցար կյանք։ Ինչսեւով ապրեցար։ Եվ այն դեն ինչ դիսես։ Դիսես զարդարված ապրեցար։ Et kampneres gides aspazım ez var çap tramını hiç bir hisse sasutsu. Bir hisse kezi var çap sirecir tu. Var çap kovur mutyan kurdzer erir. Var çap haş abretsar. Var çap nero hamit kırnetetsar. Var çap tun yegar pari orinal urişlerun. Var çap tun urişleri gırtsar asutsu arka yutyan canabar nere tüstar. Var çap yegar Luisi meç. Որչափ եղար լուսավոր անձնավորություն։ Չէ՞ պիտի ամուսնանք մենք մեզ մեզ սիրելուներ։ Եվ այն ադեն պիտի խազնենք մեր մատներ։ Եվ այն ադեն ագրամները գրջտում մտի է լայ լսենք։ Աստված եմ չէի գիտեր, որ ասի գա լուրջ պանգնում։ Բայց մենք գիտենք, բայց չենք ուզեր համոզվի սիրելուներ։ Այսօր օրեն է սիրելիներ, որ համոզվինք, որ Աստված կա, որ Աստված ինքը գտնողին է ամեն բան։ Եվ համիտերական կյանք։ Շատերը մեզի գսեն, ինչու դու կոտյան գսեն են։ Մեկը մերան վերջացախ տողի էլ տա։ Ինչ իմաստ ունի հոգյան գիստը։ Սիրելիններ, հոգյան գիստը իմաստ ունի, որ այն անձերը, որ մեկ նին այս աշխարեն, չեն մերբ են հոգևես, մարմինը գերտա, այդ հոգին միշտ ողջ է, միշտ հավիտյալ սամիտենից ողջ հգիմնա, Yan ունին մենք այս աշխարհին դեր։ Հինգ դարանի մեջ մագապայեցվող գիտի մեջ երկրորդ գիտի մեջ դաս երկրորդ գլուխը կս 48-րդ համարը գտնան որ ինչպես մագապայեցվող այդ երբարները որոնք շատ մարդ տվին բادرազմի ադե գաղոթեն որպես այն հոգիները որ մերան իրենց մեղքերը կավություն կդնեն Աստծո առջև։ Սուրբ Պողոս գանոթերի պարիգամներուն համար, որ մերան երկացին այս աշխարհին։ Մենք ալ սիրելիներ կհավատան, որ Աստծո արքայությունը երկրի վրա կսկսի և երկինքի մեջ կշարունակվի։ Անոնք, որոնք երկինքի մեջ են, այժմ կմիանան մեր աղոթներում։ Իսկ մենք իրենց համար գաղոթենք, իրենք ալ մեզի համար գաղոթեն։ Եվ կպայրեխոսեն, որպեսզի ավելի լավ ապրի։ Մտածենք, որ այս աշխարհ վերջ ունի։ Մտածենք, որ մենք իսկապես դիզենք մեր կանցերը երկինքի մեջ, մեր հավատքով եւ մայր բարի գործերով, որպեսզի մենք կան օրմը արժանանանք երկինքի արքայության, ուր մի դիվալի վայելեն Աստծո ներկայությունը, թեմ արդեն եւ հավիտյանս մի ապրի, որ Աստծո հետ, որդի Աստծո հետ եւ հոգի Աստծո հետ, ամեն ինչ։